Ես Վահան Սարուխանյանս Եկմալյան փողոցի բնակիչ եմ։ Մեր տները պետության կարիքների համար 2006 թվականի նոյեմբեր ամսին քանդվել է, իրացվել է, որտեղում պետք է բնակարաններ կառուցվի եւ մեզ հատկացնեն։ 2006 թվականից մինչեւ 2008 թվականը քանդողը Պապոյան Գագիկը վարձերը մեր տալիս էր։ 2008 թվականից հետո վարձերը չենք տեսել։ 2009 թվականից սկսել ենք բողոքների ակցիան։ Ես հանդիպել եմ մեր վարչապետին, հանդիպել եմ պարլամենտի նախագահին եւ հանդիպել եմ երկրի նախագահին պարոն Սերժ Սարգսյանին բողոքներով։ Մեր հարգարժան նախագահը խոստացավ, որ մեկ ամսա մեջ հարցերը կլուծի, արդեն երկրորդ տարին է լրանում, ոչ մի դրական շարժ չկա։ Արամի եւ Բյուզանդ փողոցների հարցով զբաղվում է Լոգիկոն ֆիրման, որը պետք է մենք գիտենք մեր իմացության, որ պետք է զբաղվեր նաեւ Եկմալյան փողոցով։ Լոգիկոն ֆիրման շատ բարեխղճորեն զբաղվեց Արամի եւ Բյուզանդի փողոցի բնակիչների հարցով եւ մարդիկ վստահություն ներշնչեցին դեպի Լոգիկոն ֆիրման։ Մենք գիտենք մերն էլ պետք է զբաղվի Լոգիկոն ֆիրման, բայց հələ որ կառավարության որոշում տվյալ հարցի մասին չկա։ Իմ տունս անգել էր իր տարածքով Արամի 72-ից 76 շենքերի տեղը, որ կառուցվել էր այդ բազմահարկ շենքը, որտեղից էլ ինձ պետք է բնակարան տային, չեն տվել։ Ես երկու բնակարան ունեմ ստանալու, միջև առ այսօր արդեն 8 տարի է բողոքների եւ միտինգներին մասնակցելով ոչ մի արդյունքի չեմ ասնում։ Եթե երկրի նախագահան խոստանում է, մեկ ամսում իմ հարցը կլուծվի, երկու տարին լրանում է, չի լուծվում, ինչի մասին է խոսքը։ Արդեն մարդիկ հուսալքվում են, չեն ուզում իրաց երկրում մնան։ Ես իմ երեխաները երբեք վերաները չէին բացի, չէին խոսա դուրս գնալու արդյերկի բնակվելու համար։ Բայց հիմա ես էլ կցանկանամ, որ իմ երեխաները գնան, քանի որ ստեղ ապագա չի սպասում իմ երեխաներին։ Քանի որ երկրի նախագահի հետ էլ խոսալուց ես իրեն ասեցի, ես ունեմ 5 գթոր քաղցրությունը տեսել եմ եւ ունեմ ծոր, որի քաղցրությունը էլի տեսել եմ, կորցնելու ոչինչ չունեմ, հանուն իմ երեխեքին, որոնք այսօր գտնում են փողոցի պայմաններում, ամեն քայլի կգնամ։ Նրանք դրդում են մեր ղեկավարությունը, որ մենք դառնանք հանցագործներ, մարդասպաններ, հանուն մեր երեխաների, մեր ընտանիքների, որ մեր ճշմարտությունը չեն կարողանում ոչ մի տեղ պատասխան ստանալ։